Հայաստանում ռուսական սահմանապահ զորամասը կարող է ինքնիշխան որոշումներ կայացնել եւ փաստորեն ինքն է որոշում Հայաստանի Հանրապետության տարածքում Հայաստանի պետական մարմինները ինչպես վարվեն։ Տխալ եք հասկացել, ոչ միտեղ Ռուսաստանի իրավապահ կամ չգիտեմ սահմանապահների մասին խոսքը չի գնում։ Խնդիրը իրանական կողմի հետ է։ Ապահովապաշտպան աշխատանքները, որոնք կատարվում են, խոսքը գնում է ընդհանուր պայմանագիրը 12.3 միլիոն դրամի աշխատանքների մասին է, 12.2, որի հիմնական 9.5 միլիոնի աշխատանքը շինարարը ավարտել է, քանի որ իրանական կողմի հետ բանակցությունները դեռ շարունակվում են, այս տարի չեն ավարտվելու։ Ստիպած մենք պայմանագիրը այդքանով ավարտում ենք, որպեսզի շինարարը դժտուգանքների տակ չընկնի։ Բանակցությունները իրանական կողմի հետ շարունակվում են եւ ռուսական սահմանապահները իրենք որևիցե կապ չունեն այս հարցի հետ։ Բայց նշված է, որ ռուս սահմանապահները համաձայնությունները չի հաջողվել։ Ռուսական կողմի բանակցությունները իրանական կողմի հետ, ռուսական կողմը մեր հետ է բանակցությունները վարում իրանական կողմի հետ։ Ռուսական սահմանապահները մեր հետ միասին բանակցում են իրանական կողմի հետ։ Ռուսական սահմանապահները նշված է, որ ռուս սահմանապահների համաձայնությունը չի հաջողվել։ Նման բան դուք անձամբ կարդացել եք գրած ռուսական Ես հիմա ձեզ ընթերցեմ, ինչ է գրված հեղինակավորման մեջ։ Միգուցե դուք լավ չեք ընթերցել։ Միգուցե դուք լավ չեք հասկացել, որտեղ ռուսական սահմանապահների հետ որևիցե միջև ընթերցել ի՞նչն է եղել պատճառը, որ համաձայնություն չի եղել, ինչ-որ խնդիր կա, անվստահություն կա, անվստահության խնդիր չկա։ Ապահովապաշտպան աշխատանքները, որոնք կատարվում են երկու կողմերով, եւ մեր կողմից իրականում ապահովապաշտպան աշխատանքները, որ մենք ավարտենք, հունի հետ կապված, գետի հունի հետ կապված հարց է, որը իրանական կողմի հետ բանակցությունները վարվում են, ռուսական կողմը որևիցե կապ չունի այդ հունը որ կողմով է գնալու եւ ոնց։ Շատ լավ, ես կարդամ ինչ է գրված։ Կոմիտեի կարիքների համար աշխատանքների կատարման անհնարինությունը պայմանավորված է Ռուսաստանի Դաշնության 2393 սահմանապահ մասի կողմից համաձայնություն չստանալու հետ։ Վրիպակ ա եղել, որտեղ ռուսական կողմը որևիցե կապ չունի, խոսքը գնում է իրանական կողմին։ Իրանական շվացը ռուսական սահմանապահ զորամասի համաձայնությունը չեք ստացել, դուք հիմա ռուսական սահմանապահների հետ մենք բանակցում ենք իրանական կողմի հետ։ Եթե իրանական կողմը համաձայնությունը չի տալի, նշանակում է թելը կտրվում է։ Խոսքը գնում է իրանական կողմի հետ բանակցությունների, մենք ռուսական կողմի հետ որևիցե խնդիր, որևիցե Խոսքը գնում է ապահովապաշտպան աշխատանքների։ Խոսքը գնում է այն հարցին, որ գետի հունը ապահովապաշտպան աշխատանքների արդյունքում գետի հունը փոխվում է եւ դրանից իրանական կողմը ունի որոշակի առարկություններ, որտեղ գետը թեքվում է դեպի մեր կողմը, իրանական կողմը հարց է բարձրացրել եւ այդ հարցը քննարկման փուլում է եւ խոսքը գնում է այնտեղ 40 մետրի մասին եւ այդ հունը մաքրելու արդյունքում մի քիչ այս կողմ է գալու։ Մենք հիմա բանակցում ենք իրանական կողմի հետ, որպեսզի համաձայնությունը ամբողջական լինի երկու կողմերի։ Եվ այդ հարցը կարգավորվի առաջին նախագծում գրված է, դադարեցնում ենք բանակցությունները պատասխանատվությունը։ Դադարեցնում ենք աշխատանքները, որովհետև բանակցությունները դադարեցնում ենք, որովհետև շինարարը դժտուգանքի տակ են գնում։ Մենք պարտավոր ենք շինարարի բանը, կենսագրությունը մաքուր բան, որովհետև շինարարի պատճառով չի, որ աշխատանքները դադարացվել են։ Ես մի օրինակ շինարարը ինքն է հարցը բարձրացնում, որ ես դժտուգանքի տակ եմ ընկնում, իմ հարցը կարգավոր է։ Մենք ժամանակավոր շինարարի հարցը կարգավորում ենք, որպեսի հաջորդ տարի բանակցությունները ավարտելուց շինարարը մտնի այդ աշխատանքը ավարտի։ Մի հարց է ռուսական Ռուսաստանի Դաշնության 2393 սահմանապահ զորամասի կողմից, քանի որ վերահսյալ հատվածը Արաքս գետս ուստի անհրաժեշտ էր ձեռք բերել համաձայնություն կողմերի միջև նշված հատվածում աշխատանքների կատարման եւ արտոնման համար, սակայն աշխատանքային կարգով հանդիպումների ընթացքում հնարավոր չի եղել արդյունավետ համագործակցել եւ կողմերի միջև համաձայնություն ձեռք բերել։ Այսինքն գնում է իրանական կողմը։ Խոսքը գնում է իրանական կողմը, ռուսական կողմը այս պրոյեկտում հանդես է գալի մեր կողմից։ Մենք ռուսական կողմի հետ միասին չենք կարողացել իրանական կողմի համաձայնությունը մենք կարիք ունենք։ Ռուսական կողմի համաձայնությունը ընդհանրապես կարծում եմ պրոյեկտի ընդհանրապես։ Ինչի՞ է բանակցությունը։ Որտե՞ղ սահմանապահները ռուսական կողմն է եւ բանակցությունների ընթացքում պետք է ռուսական կողմի հետ համատեղ մենք Իրանի հետ բանակցենք։ Իսկ ռուսական կողմը կարելի է կարող է ասել, գիտեք, ես համաձայն չեմ, ռուսական կողմը ընդհանրապես կարծում եմ ռուսական կողմը պարզապես սահմանը պահողն է։ Ինչի՞ մասնակցում ես բանակցությունը։ Սահմանապահի կարգավիճակը
Բայց պետք է ունի ջայն իրավունք ունի որոշում ընդունողը հայկական եւ իրանական կողմերն են ինչու է մասնակցում հետեւաբար բանը պարզ չի հասկանալի չի ինչ նշանակում սահմանապահի որովհետեւ եթե դա երկու ինքնիշխանությունների միջև բանակցություններ են ռուսական կողմը ինչու է ներգրավել որովհետեւ ռուսական կողմն է սահմանը պահում ինքը պետք է ներկա գտնվի այդ ամենը դուք բանակցեք արդյունքի է իրավական Անհարցնյա, Իրանական կողմի հետ ռուսական կողմն է պայմանավորվելու թե հայկական։ Հայկական կողմը ինչու է ռուսական կողմը ներգրավված։ Որովհետեւ ռուսական կողմը կարգը տենց է, պետք է ռուսական նույն Թուրքիայի հետ հարաբերությունները, նույն Թուրքիայի հետ հանդիպման ժամանակ ռուսական կողմը միշտ պարտադիր ներկայալ, որտեղ ինքնա սահմանը պահում։ Սահման պահողը ինքնա, ինքը պարտադիր։ Ես չեմ կարող անել հղում օրենքի վրա, թե որ օրենքով է ռուսական կողմը պարտադիր պետք է մասնակցի, բայց այն որ սահմանը իրանք են պահում եւ բանակցությունների ժամանակ իրանք որպես կողմ պետք է ներկա լինեն այդ ամենի չէ։ Որպես երրակողմ։ Ոչ, երրակողմ չէ, կողմ, որը պետք է կանգնի, լսի, տեսնի երկու կողմը ինչ են իրար հետ բանակցում։ Ինքը համաձայնություն չտալու համաձայնություն չունի, իրավունք չունի։ Բայց բան արդյունքն պարշ է, եթե մենք երկու ինքնիշխան պետություններ, եթե երկու ինքնիշխան պետությունների միջև է բանակցությունները, ի՞նչ կարիք կա ներգրավել երրորդ կողմին, երբ որ դուք հետո երրորդ կողմին կարող եք ասել, դուք հիմա հարց եք բարձրացնում, թե ինչի է ռուսական կողմը գալի ինձ սահման, մեր երկրի սահմանները բարձրացնում, եթե դուք կարող եք տեղյակ պահել ռուսական կողմին իր պարտականությունների մասին, ինչու եք ռուսական կողմին ներգրավում, դուք եք հայկական կողմն է պայմանավորում իրանցիների հետ եւ կարող եք պարզապես տեղյակ պահել այդ ռուսական կողմին։ Ես նորից եմ ասում, սահմանի հետ կապված հարցերը, երբ որ քննարկում են հայկական եւ իրանական կողմը, եթե սահմանը պահում է ռուսական կողմը, ավտոմատ ռուսական կողմը ներկայ է գտնվում բանակցություններին։ Սա ինքնիշխանության ոտնահարում չի, ինչ եք ասում։ Ես չեմ, չեք կարծում։ Ոչ, չեմ։ Իրանցտեղ խնդիրը կառավարության որոշման միայն այն է, որ շինարարը տուժ տուգանքի տակ չընկնի։ Պարոն Արությունյան, երբ որ այս հարցը քննարկում էր վարչապետի մոտ հարց չառաջացավ, ռուսական կողմը ինչ ներգրավում բանակցությունների մեջ։ Ինձ եք հարցում։ Այո։ Բայց դուք եք վարչապետին ներկայացրել այս հարցը կառավարությանը որևէ անդամի մոտ հարց չառաջացավ կառավարությունը հարցերը առաջացել են հարցերի ընթացքում քննարկվել են եւ ի՞նչ որևիցե մեկը առարկություն չներկայացրեց որ գիտեք մենք ենք պայմանավորում իրանցիների հետ ռուսական կողմին ինչու ենք ներգրավում որտեղ բոլորը գիտեն որ ռուսական կողմը պետք է ներկա գտնվի այդ բանակցությունների դուք ինչ եք սրում անկյուն ախր այդտեղ ընդհանրապես հարց չկա Նախինում եւս այդպեսի աշխատանքներ եղել են իրանական կողմը էլի դեմ եղել է նման նախադեպ կա դեմ լինելու չգիտեմ եղել է դեմ եղել է թե չեղել բայց մշտական ինքը հնարավոր է եղել է բայց միջև տարեվերջը հարցը կարգավորվել է ես նորից եմ ասում թե խնդիրը շինարարի խնդիրն է դա է միայն պատճառը հասկացեմ շինարարը շահերն է պաշտպան բայց իրանական կողմի այդ որ արա գետը փոխում առնունը եւ այլն նախկինում նման բան եղել է ենթադրեմ աշխատանք պիտի արած լինեք էլի նույն խնդիրը եղած է նախկինում խնդիր եղել է եւ իրանական կողմից եւ հայկական կողմից որտեղ բազմիցս նույն մեր հայկական կողմը առաջ ները բարձացրել գետի հունի մաքրման թե իրանական կողմի թե թուրքական կողմի երբ որ գետի հուն են մաքրել եւ մեր հորդորով դադարեցրել են աշխատանքները դա ի՞նչ է հետո դադարեցրել են չի մաքրվել թե ուրիշ ձեւ արվել է դադարեցրվել է երկու պատճառով երկու տարբերակով մի տարբերակով չի մաքրվել երկրորդ տարբերակով էլ զուգահեռ մենք էլ մեր կողմից ենք մաքրել որպեսզի գետը հավասարաչափ երկու կողմի ունի չփոխի իրանական կողմը այս պահին պատրաստ չի իր կողմում աշխատանքներ արվի իրանք ասում են մենք նախատեսում ենք հաջորդ տարի իրականացնել դա դադարեցրեք մյուս տարի մենք էլ կսկսենք դուք էլ կսկսեք այսա